Բարև բոլորին, ձեզ հետ ա Food Channel-ը։ Այսօր մենք կխաղանք Բեգիս Ճումին, նույն ինքը Բերին։ Այս խաղը ինձ թվում ա լեգենդար ա, բոլորը ինձ թվում ա կհիշեն։ Վաղուց չեմ խաղացել, որոշեցի վիդեո նկարեմ։ Դե ինչ, արդեն ես այսքան անց, մեկ էլ դե էլի հիշացնեմ, նկարագրության բաժնում կլինեն իմ ընկերների, այսինքն Game Swordman-ի և եթե Dragonfly ակաունտները պարտադիր կմտնեք, կբաժանորդագրվեք և նաև եթե կարաք իմ էջին էլ դե բաժանորդագրվեք, որպեսզի փորձենք հասնենք 40 պատպիսիկ։ Չեմ ասի 30, քանի որ 30-ին արդեն մոտ ենք, ինչի համար շնորհակալ եմ ձեր ակտիվի համար։ Դե ինչ, եկեք խաղանք։ Ստեղ արդեն լավ անցանք շրջան։ Հանգանք։ Ու ասեմ, որ երկար վիդեոները չեմ խոստանում ամեն օր, բայց շուտ-շուտ լինելու են։ Երեկ գցել էի Keyboard Escape, այսօր էլ էս խաղն եմ գցում։ Այս արդեն պետքարանին հասանք։ Եկեք վերցնենք գործիքը ու գնանք։ Սխալ ենք։ Էս էտապին եկեք անցնենք սենց, սենց։ Մի անգամից կպած։ Այ Ժորժ ջան, ես չնկատեցի, որ առանձին են էս երկու բլոկները։ Եթե ինչ, Ժորժ ջան, եթե աղմուկ լսեք, դա Game Swordman-ն է, ինքն էլ ա վիդեո նկարում, մենք իրար մոտ ենք հիմա։ Դե ինչ, եկեք, արդեն ահագին անցանք, вообще։ Էդ շատ լավ ա։ Так, ուրեմն արդեն ահագին անցանք։ Так, Ժորժ ջան, արդեն մենք հասանք, բարձրանում ենք հաջորդ էտապ ու կփորձենք շուտ անցնել հնարավորինս։ Ну, էս սրան հիշում եմ ես։ Հիշացնեմ, որ վաղուց չեմ խաղացել ու եթե թերություններ լինեն, ներողություն եմ հայտնում սկզբից։ Դե այս խաղը ցավոք սրտի վաղուց արդեն հայտնի չի։ Դե ակտիվն էլ քիչ կլինի, չտեսա մտնելուց։ Բայց ընդհանրապես իմ դուրը միշտ եկել է այս խաղը։ Այս տիպի խաղերը։ Դրեք լայք կամ էլ կոմենտ գրեք, եթե ուզում եք, որ այս տիպի էտապներով խաղեր խաղանք, ապագայում կխաղամ brainrot-ներ և այլն, բայց իմ համար շատ կարևոր ա ձեր կարծիքն էլ հաշվի առնել։ Էս մեկն ընկավ նենց, որ եկեք նորից։ Ժորժ ջան, ճիշտն ասա։ Եկեք փորձենք շուտ անցնենք, կլինի, հա։ Էն վաղ ճիշտն ասած իմ հիշելով շատ արագ էր, այս էներգետիկը մեզ դարձնում, բայց հիմա շատ չէ, ինչի շնորհիվ ավելի հեշտ ա։ Կառավարելը դժվար էր այն ժամանակ։ Ժորժ ջան, առաջին փորձից չստացվեց, եկեք։ Հիմա գոնե ուշադիր անցնեմ։ Այստեղ հասա արդեն էս, էս էլ։ Լավ արդեն, լավ ա։ Օխ, համարյա ընկնում էի, բայց ստացվեց, ստացվեց։ Փուլը չեմ հիշում ճիշտ ասած հիմա որտեղ ենք լինելու, հա, հիշեցի արդեն, այստեղ պետք է բարձրանանք, հա, այստեղից պետք է աստիճանը վերցնենք, Էս ինչ, հա, դե ինչ, եկեք անցնենք։ Ես ստեղ խորհուրդ եմ տալիս անցնել իհարկե թռնելով, բայց հենց հա ես էսպես էլ եմ կարողանում, բայց էս թռնելով կարելի է անցնել, ուղղակի ես այս անգամ որոշեցի սենց անցնեմ։ Դե ինչ, ժողովուրդ ջան, եկեք անցնենք։ Ստեղ ընկա։ Էս տղեն ուզում ա խփի, չիմանալով, որ չի կարա։ Եկեք անցնենք էս հանգիստ։ Էս խաղում ամեն քայլ պետք ա կազմակերպված անենք, քանի որ մեկ-մեկ պատահական ընկնում եմ ու արդեն, ինչպես գիտեք, դժվար ա լինում ահավոր։ Սենց անենք, սենց։ Так, էս մեկը վերցրեցինք։ Ստեղ համարյա ընկա խաղացողի պատճառով։ Եկեք մի հատ ստեղ թռնենք։ Էս մեկն անենք։ Պետք ա զգույշ լինենք էս մասը։ Ու արդեն երևի թե կանցնենք, քանի որ վերջինը ինձ թվում ամենալավ երևացողն էր մնացել։ Всё, արդեն կարանք անցնենք ստեղ հանգիստ։ Բարևներ։ Սա էլ Games World Man-ն էր։ Հիմա իրար հետ ենք։ Այսօր չստացվեց իրար հետ վիդեո նկարենք, բայց հաջորդ վիդեոները հուսով եմ իրար հետ կլինի։ Ստեղ ընկա, որ ինչը վատ ա շատ։ Կարանք սենց էլ, բայց սովոր չեմ այդքան։ Էլի ընկա։ Ժողովուրդ ջան, մի քիչ երկար տևեց, դրա համար ես ստոպ տվեցի, բայց եկեք շարունակենք։ Հիմա ստեղ պետք ա գանք։ Так, էս էլ անցանք, այ հիմա դժվարներից մեկը։ Եկեք սենց անցնենք։ Ստեղ արդեն մի անգամ խփեց։ Ժողովուրդ ջան, ռմբակահարեցինք, կոպիտ ասած։ Ու անցանք էս ռաունդը։ Եկեք հիմա սաղալուն անցնենք։ Всё, ժողովուրդ ջան, հասանք էս վայրը։ Հա սենց սղում ենք։ Ընկանք, всё։ Ստեղ աստիճան կա, որի շնորհիվ հեսա կբարձրանանք վերև։ Ու իմ հիշելով արդեն վերջին ռաունդներից մեկն ա։ Էս լազերն ա, հա։ Լազերն էլ շատ հեշտ ռաունդ չի, ինչպես ասեցի։ Բայց դե եկեք Ну, պետք է փորձենք արագ անենք մի քիչ։ Հավես չկա շատ գնալու։ Չեմ հասցնի, չէ, հասցրեց։ Всё, ժողովուրդ ջան, ստեղ էլ հասանք։ Հիմա անցնում ենք ստեղ։ Պետք է այս առարկաները դնենք, որպեսզի ճանապարհն անցնելու ժամանակ չընկնենք։ Էս էլ վերցրեցինք, ժողովուրդ ջան, եկեք։ Այսքանը լավ է, չէ, քիչ էր։ Եկեք բարձրանանք, էլի վերցնենք։ Վերցրեցի վերջապես։ Всё, ժողովուրդ ջան, արդեն անցանք։ Հիմա լինելու է մեծ ոստիկանը։ Պետք է արագ էս մի բարի խփենք։ Ինքն էլ ա լավ կրակում, ինձ որ դժվար կլինի։ Եկեք փորձենք փախնենք այս մասով։ Ժողովուրդ ջան, առաջին փորձից չեկավ, չեղավ էս։ Եկեք վերցնենք, մեկ-մեկ ընկնում է ձեռքիցս։ Իրականում էդ շատ վատ ա։ Եկեք փորձենք մի թևը սպանենք, հետո արդեն հեշտ կլինի։ Դե ինչ, ժողովուրդ ջան, ես հաղթեցի էս բերին, հիմա եկեք նստենք մեքենան ու արդեն գնանք։ Դե ինչ, ժողովուրդ ջան, շարունակում ենք։ Հիմա պետք է սենց գնանք։ Սպասեք։ Հա, всё, հասանք։ Եկեք դուրս գանք մեքենայից, նստենք ու էս սենց պետք է անենք։ Ժողովուրդ ջան, շարունակում ենք։ Եկեք բոչկա վերցնենք ու գնանք, արդեն դուռը կարանք սովորական բացենք, ինչը ուրախացնում է շատ։ Էս դնում ենք սենց, սպես։ Ժողովուրդ ջան, եկեք թռնենք։ Всё, բարձրացանք էս աստիճաններով էլ, էս մի սանդուղքով էլ։ Վերջ, հիմա պետք է նստենք ինքնաթիռը։ Դե ինչ, բարձրանում ենք մենք արդեն։ Ժողովուրդ ջան, վերջ, մենք արդեն ոստիկան ենք։ Դե ինչ, հիշեցնեմ, որ իմ ընկերների ալիքները կլինեն նկարագրության բաժնում։ Այսքանով կավարտենք վիդեոն։ Եկեք փորձենք 20-ից 25 պրոսմոտր ու 3-ից 6 լայք հավաքենք, որպեսզի այս տիպի խաղեր շատ նկարեմ։ Դե ինչ, այսքանով այսօր կավարտենք, ցտեսություն։